Ով ներկա է, մի ծանոթանանք, մինչև մնացածը կմիանանք, փորձեն միանալ երեխեքից, ես լավ լսում եք։ Չեք լսում ինձ։ Լսում ենք, երեխեք, միած ձեր կամերաները միացրեք, արդեն, որ սկսենք դա։ Ով 10 պատասխանեց, իրանկարը պիտի բացի, որ տեսնենք ինչ է պատասխանում, որտեղից է կարդում, ոնց անում։ Նախապես ասեմ, ես Գոհարն եմ, ես կդիմեք Գոհար, կամ փոխենք անցած դասին ձեր անցած ինֆորմացիան, այսօր կսովորենք ավելի լավ բան։ Նախապեն, որ միակ առարկան է երևի, այս նշված առարկաներից, որ ուսումնասիրում եք, որ անընդհատ ինքը զարգանում և փոփոխվում է։ Դուք անցած ժամին սովորել եք, չէ՞, երբ է ստեղծվել Python լեզուն։ Կա մեկը, որ հիշում եք։ Չենք հիշում։ 91 թվականի։ Շատ ապրել, ստեղծվել է 91 թվականին և ինչպիսի լեզու էր համարվում Python-ը։ Ինչ։ Ինչ լեզու էր համարվում Python-ը, կարող եք ասել։ Օբյեկտ կողմնորոշման, չէ։ Կթվարկեք այն ծրագրերը, որ ձեզ ծանոթ էր և ստեղծվել էր Python-ի օգնությամբ։ Instagram, Pinterest, Facebook, YouTube։ Instagram, Disney, ծրագրերից ինքը ամբողջությամբ չի ստեղծված Python-ով, հիմնականում Python-ը նախատեսված է, որպեսզի կողմնորոշում ցույց տա, եթե սա կասեմ, դուք կընկնեք գլխի ինչի մասին է խոսքը գնում, եթե օրինակ YouTube-ում որոնում ես իրականացնում, որոնման այդ գործընթացի կազմակերպումը Python-ով է իրականացվում և գտնում է այն նյութերը, որոնք քո որոնման նյութին նման են, կամ հետո ցույց է տալիս այն նյութերը, որոնք քո ուզած նյութին համապատասխանում են։ Համաձայն եք դրան։ Եվ Google-ը որոնող համակարգը, և Facebook-ի որոնող համակարգ, համաձայն եք։ Որ ցույց է տալիս իրար նման ինֆորմացիա որոնելու դեպքում։ ISC Python-ն է իրականացնում։ Լավ։ Մյուս ծրագրավորման լեզուները ոնց որ այդ բանականությունը չունեն։ Լավ։ Այսքանը նախապես այնպես ասեցի, որ ծրագրում չկար։ Հիմա ասենք դասին, ինչ տիպեր իմացանք անցած ժամին, տվյալների տիպերը։ Ով գիտի ձեր։ Բացում ենք։ Ալ ճիշտ, փոփոխական, Տրամաբանական, տեքստային։ Շատ ապրես, տեքստային, տրամաբանական, մյուս երկուսն էլ ասեք։ Թիվը որին էր պատկանում, սովորական թիվը։ թվային, կամ ամբողջ, չէ։ Իսկ ստորակետով թիվը որ տիպին էր պատկանում։ Որ ստորակետով էին գրում, օրինակ 2.5։ Չենք Դա հիշում։ չէր ամբողջին պատկանում։ Իրա։ Հուշում եմ իրա։ Իրական տիպի էր, չէ։ Փաստորեն Python-ում քանի տիպի ինֆորմացիա կար։ 4։ Տվյալներ կային, 4 տրամաբանական։ Թվարկում ենք տրամաբանականի տարբերակները։ Խաղ ճիշտ։ Շատ ապրես, կամ ճիշտ եք, կամ սխալ ինքը, տեքստային։ Տեքստայինի ժամանակ պետքա ճակերտների մեջ լիներ։ Հնարավոր է թիվ գրել, բայց ինքը տեքստ լիներ։ Ճակերտների մեջ որ գրենք չեն լինի։ Շատ ապրես, եթե գրեինք ճակերտների մեջ, ինքը թվային կամ ասենք ճիշտ ու սխալ տարբերակները կդառնային տեքստային տիպի։ Շատ ապրեք, այսքանը շատ լավ էր, որ հիշում էինք։ Իսկ ինչ հրամանի օգնությամբ էինք ինֆորմացիա ներմուծում ծրագիր։ Հիշում ենք։ ներմուծելու համար օգտագործում էին print հրամանը, արտադրելու համար
input տրամանը։ Ակառակ է։ Նույնիսկ համար input-ը, ում input հրամանի Աստածելու համար։ ինֆորմացիա ենք ստեղնաշարից, չէ, print հրամանի օգնությամբ ինֆորմացիան տեսնում ենք էկրանից, չէ։ Էկրանին։ Ինչ որ print էինք անում ծրագրի ներսում, այդ տեսնում էինք պատուհանին, լավ, համակարգչի աշխատանքային սեղանին։ Լավ, շատ լավ էր այս կամը, որ հիշում էինք, հիմա այսպեսի մի հատ, թվարկեք գործողությունների հաջորդականություն, որ դուք առօրյա կյանքում կատարում եք, ամեն մեկս մի հատ թվարկում ենք, լավ, այնպես չլինի, որ նույն մարդը միշտ պատասխանի։ Հերթով ասում ենք, օրինակ, արթնացել եմ, չէ, Արթնանալ, հագնվել, լվացվել, հաց ուտել, ու մտնել Zoom։ Այդ մեկ ուրիշը թող ուրիշ տարբերակ առաջարկի, որ գործողությունը հաջորդական է կատարվում, չէ։ Ուրիշ տարբերակ։ Կարող ենք կողբեկի բացելը դիտարկել որպես հաջորդական քայլեր։ Սուրճ պատրաստելը նաև։ Ինչ պատրաստել։ Սուրճ։ Ինչպես են ասած բոլոր։ Ուրիշ Սարան թող մեկ տարբերակ էլ ասի, բայց Սարան չէ, Սոնյան։ Ուրիշ, որ առօրյա կյանքում օրինակ դուք ծրագրերի հետ առնչվում եք անընդհատ, չէ։ Օրինակ ընթրիք պատրաստել, ճաշ սարքել։ Շատ ապրես։ Օրինակ, որ հիմա միացանք չէ, Zoom-ով որոշ քայլեր կատարեցին, չէ։ Այո։ Կարելի է քայլերի երթականությունը փոխել, թե ոչ։ Ձեր կարծիքով։ Ինչի՞ ոչ։ Որտեվ պետք է սկզբից լինքին սեղմենք, որ մտնենք, ոչ թե մտնենք նոր լինքի սեղմենք։ Շատ ապրես, այսինքն պիտի որոշակի քայլեր կատարենք ճիշտ նույն հաջորդականությամբ, չէ, որ արդյունք ունենանք, համաձայն եք։ Պիտի կարելի չէ բանալին պտտել, նոր մտցնել կողպեկի մեջ, որ բացվի, չէ, պիտի մտցնենք, նոր պտտենք։ Այսինքն, եթե մենք քայլերը ճիշտ հաջորդականությամբ իրականացնենք, հնարավոր է եւ արդյունք չունենանք։ Լավ, մենք արդեն խոսեցինք, որ չէ կարելի գործողությունները տեղերից խախտել, չէ, ճիշտ նույն հաջորդականությամբ իրականացնել, եկեք ես միասին սահմանենք, հա։ Տեսնեմ ով է միացված։ Քանի որ Արշակը միկրոֆոնը միացնում է ու ասում է մի օրինակ, որ առօրյա կյանքում հաջորդական քայլեր է կատարում ու ստանում է արդյունք։ Օրինակ, բարձր ասա, չենք լսում քեզ։ Օրինակ լվացվելուց։ Համաձայն եք։ Կարելի է հաջորդականությունը խախտել, լվացվել, նոր ջուր բացել։ Ոչ։ Շատ ապրես, այսինքն գործողությունները միշտ կատարում ենք ճիշտ նույն հաջորդականությամբ ու ճիշտ նույն երթականությամբ։ Համաձայն եք։ Այո։ Ինչպես էր գործողությունները կատարվում։ Հաջորդականությամբ։ Շատ ապրես։ Ու նույն հաջորդականությամբ, չէ, նույն երթականությամբ։ Եթե խախտում էին գործողությունները, ինչ չէր տեղի ունենում։ Արդյունք չենք ստանում։ Շատ ապրես։ Այսինքն մենք հանգեցինք այն գաղափարին, ալգորիթմի գաղափարին մենք հանգեցինք, որ ալգորիթմը, ինչ-որ գործողություն է կատարում, ցանկացած գործողություն ունի իր ալգորիթմը։ Ալգորիթմը իրենից ներկայացնում է քայլերի կատարման հաջորդականություն, որը բերելու է քո ստացված արդյունքին։ Լավ, եթե արդյունք չես ունենալու, իմաստ չունի այդքան քայլերը հաջորդական իրականացնել։ Այս մտապահում են ամեն ժամի հարցնելու եմ ինչ է ալգորիթմը, որովհետև հենց ալգորիթմն էլ համարվում է ծրագրավորման հիմքը։ Եթե դու հրամանները գրում ես խառը կամ ոչ ճիշտ հաջորդականությամբ, եթե ճիշտ էլ գրած ես լինում, արդյունք չես ստանալու։ Լավ։ Փաստորեն, ալգորիթմը գործողությունների կատարման հաջորդականություն է, որը բերելու է սպասված արդյունքին։ Կրկնում է Ռիման։ Ալգորիթմը
Գործողությունների հաջորդականությունն է, որը հանգում է ինչ-որ արդյունքի, ինչ-որ պատասխանի, որը մենք ստանում ենք։ Շատ ապրես, կրկնում ես աթենիկը։ Աթենիկ չես լսում։ Իստիմա տեխնիկական խնդիր ունի եկեք ուրիշին հասնենք միջով ինքը ուղղի։ Ունեն թող կրկնի։ Ալգորիթմը դա այն բանն է, որ պետք է հաջորդականությամբ կատարվեն գործողություններ, որպեսզի արդյունք ստացվի։ Շատ ապրես։ Փաստորեն հասկացանք ինչ բան է ալգորիթմը, եկանք հանգանք ենք մտքին, որ պիտի քայլերը միշտ կատարենք նույն հաջորդականությամբ։ Լավ։ Ես նշեմ, որ ալգորիթմերը 3 տեսակ են լինում են գծային, ճյուղավորված և ցիկլային։ Մենք այսօր ծանոթանալու ենք գծային ալգորիթմի հետ, գծային ալգորիթմի ժամանակ ձեր ասածի նման ամեն մի քայլ կատարվում է մի անգամ և վերևից ներքև։ Այսինքն գծային ալգորիթմի տարբերությունը մնացած ալգորիթմներից կայանում է նրանում, որ այս ալգորիթմի դեպքում յուրաքանչյուր քայլ կատարվում է միայն մեկ անգամ։ Լավ, մեկ անգամ ջուր է սպասում, մեկ անգամ նվազվում։ Լավ, հաջորդ անգամ նորից է սպասում։ Պատեր ինչ եմ ասում։ Շատ բարի։ Գծային ալգորիթմում քայլերը ինչ հաջորդականությամբ էին կատարվում։ Որ նույն բանը 2 անգամ չես կարող կատարել։ Շատ ապրես, կատարվում էր միայն մեկ անգամ, ընդ որում վերևից ներքև։ Լավ։ Հիմա երևի Սարա ջան բաժանենք խմբերի, խնդիրներ ենք լուծելու միասին, 5 խնդիրներ։ Լավ։ Մենք արդեն խոսեցինք ալգորիթմի մասին էլ, գծային ալգորիթմի մասին էլ, որ ամեն մի քայլը կատարվում էր մեկ անգամ, բաժանում ենք 3 խմբի, երևի թե քանի աշակերտներ են միացել։ Հիմա փորձեմ, քիչ են ճիշտ ասած։ Ձեր ձայնը չի լսում, ահա որ ցածր է։ Եք լսում։ Ես լսում էի։ 8 հոգի են։ Բայց հացար։ 8 աշակերտ 3 խմբի կբաժանվեն երևի թե։ Փորձենք։ Բաժանենք 3 խմբի, ամեն մի խմբին տալիս ենք հանրարարություն։ Ամեն խումբը կփորձի գրել խնդիրը իր տեսանկյունից։ Մենք միասին եւ գծելու ենք բլոկ սխեմա եւ գրելու ենք դրա ծրագիրը Python ծրագրավորման լեզվի մեջ։ Խնդրում եմ միանալ համակարգիչներով եւ ունենալ ծրագրերը պարտադիր, որպեսզի կարողանանք նաեւ գործնական իրականացնենք Python-ով գրված ծրագրերը, որ կարողանանք գրամանների իմաստները հասկանալ։ Սարա ջան, խնդրում եմ բաժանես։ Ու միասին լուծում ենք խնդիրներ, հարցերի դեպքում դիմում ենք ինձ։ 3 դեպքում էլ խնդրում էլ գրելու եք գծային ալգորիթմ, այսինքն գրելու եք ամեն մի քայլը մի անգամ, լավ։ Երեխեք ուղարկում եմ բանը 3 խմբերինը, ամեն մեկը հեսա ասեմ, որ խումբն է, կբացեք, լավ։ Հիմա առաջին խումբը Մարին, Ռիման և Սաթենիկն են, երկրորդ խումբը Աստրիկը, Մերին, Սոնյան, երրորդ խումբը Արշակը, Նունեն։ Ամեն մեկը ձեզ համապատասխան լինկը բացեք։ Մի հատ է խմբերին կուղարկեմ, հետո պետք լինի։ Բացեցիք երեխեք։ Առաջին խմբին հենց առաջին լինքն է, տենց է գալիս։ Ահա։ Հիմա ուղարկում խմբերի։ Առաջին խումբը թուղթը գրիչ եւ վերցրեք ձեր մոտ, անընդհատ որ գրելու եք նաեւ, եթե չգրեք այդքանը չեք կարող մտապահի, բաժակների օգնությամբ 7 հատ տեղափոխելու, երկրորդ խումբը հաշվելու երուղանկյան մակերեսը եւ Առաջին լինկը առաջին խմբին չէ՞ սա։ Հա,
Իմ մոտից ընդ բանը սխմեցի էկրանին, մի ամիտ այդ որ գրալսա join էդի թրավ մոտիցս։ Հələ մի վայրկյան։ Մի հատ նորից փորձի։ Առաջի ամեն խմբից մի աշակերտ թող ներկայացրի ինչ քննարկեցին ու ինչ արդյունքի հանգեցին։ Լավ, առաջի խմբից սկսենք, հաշվելու ենք, չէ՞։ Առաջի խումբն էր ուղղանկյան մակերես հաշվում։ Ոչ, մերը բաժակների խնդիրներ։ Լավ։ Երկրորդներ։ Լավ, եկեք ուղղանկյան մակերեսից սկսենք, ինչ ենք մտածել ու ցույց կտանք ու տակասեմ բլոկի ու տեքստայինի տարբերությունը, լավ։ Ես երկրորդ խումբ էի, բայց ես մենակ էի ու մենակ ես էի երկրորդ խումբ, դրա համար դուրս եկա մտա առաջին խումբ։ Ոնց մենակ էի։ Երկրորդ խմբից էլ մարդ կա, ես որ երկրորդ խումբ մտա, տեսա գրում։ Ոչ։ Կար երկրորդ խումբ։ Մերի ջան, ինչ ստացաք, ինչ արդյունք ստացաք, ոնց իրականացրեցիք գործողությունները, քանի անգամ կրկնեցիք նույն գործողությունը եւ ինչ արդյունքի հանգեցին։ Նկարած բարձր։ Գործողությունները Գործողությունները կրկնեցինք մի անգամ եւ պարագծի եւ մակերեսի համար սկզբից հաշվեցինք մակերեսը անլայնություններ բեն երկարությունը ստացանք մակերեսը հավասար է լայնությունը անգամ երկարությունը անգամ բ իսկ պարագիծներ ստացանք երկու անգամ լայնություն պլյուս երկարություն Շատ բարի որ ալգորիթմներ սա ոչ մի անգամ էինք կատարում գծային Շատ ապրես գծային, իսկ ինչի համար է ալգորիթմը նախատեսված։ Գործողությունների հաջորդականությունը պահպանելու եւ վերջում արդյունք ստանալու համար։ Շատ ապրես, հիմա կխնդրենք Սարան ցույց տա, խնդիրը որ գրած արդեն կար։ Բլոկ սխեման թող, Սարա ջան, բացատրեմ, որ իրանք իմանան, որ բլոկը ինչի համար է նախատեսված։ Տեսեք, խնդիրը ներկայացնելու համար երկու տարբերակ կա, առաջինը, որ թղթի վրա կարող ես գրել բլոկների օգնությամբ, ընդ որում ամեն բլոկ ունի իր իմաստը, իրանք իրար նման չեն, տեսակ չէ դուք։ Առաջինը բլոկ սխեմայի օգնությամբ է, իրականացում երկրորդը բառաբանաձևային տարբերակներ, բառաբանաձևային տարբերակը, որ մենք գրում ենք Python-ի ծրագրային միջավայրում, այսինքն հերթով գրում ենք print անենք s, input անենք s, լավ, իսկ բլոկ սխեմայի օգնությամբ, օրինակ, միանգամից այս օվալաձև գծվածը ցույց է տալիս սկիզբ, եթե չգրենք սկիզբել, ինքը արդեն պարզ է, որ ինքը սկիզբ է։ Տեսեք, որ այստեղ ամեն մի քայլը կատարվում է միայն մեկ անգամ, լավ։ Զուգահեռագիծը սկիզբը եւ վերջը ունեն նույն բլոկի տեսքը, լավ։ Ներմուծող եւ արտածող բլոկները նույնպես ունեն նույն տեսքը։ Ներմուծող բլոկը նախատեսված է input հրամանի համար, լավ։ Input հրամանի օգնությամբ, եթե հիմա մենք Python-ում սկսենք գրել, input հրամանում պետք է an եւ b-ն ներմուծենք։ Իսկ արտածելու համար պիտի print հրաման օգտագործենք եւ արտածենք եւ s-ը եւ b-ն։ Լավ։ Իսկ այս ուղղանկյան նման բլոկները իրանք վերագրման գործողություն են իրականացնում, ինչ է նշանակում վերագրում։ Տեսեք, գրված է p-ն հավասար է, չէ, երկու անգամ a պլյուս b։ Այսինքն, ամեն անգամ խնդիրը հաջորդական կատարելու է այսպես։ Վերցնելու է, հաշվելու է հավասարումից աճ եղած ինֆորմացիան եւ վերագրելու է ձախ եղած թվին։ Եթե հաջորդ քայլին p-ն օգտագործեմ եւ իրան ուրիշ արժեք տամ, ինքը կփոփոխվի։ Լավ։ P-ն որպես փոփոխական օգտագործեմ։ Այսինքն ամեն անգամ, եթե իրան օգտագործում եմ, հաշվում է աջ կողմում եղած ինֆորմացիան եւ վերագրում ձախ կողմում եղած փոփոխականին։ Այս կոչվում է վերագրման գործողություն, ինքը հավասարումը չի։ Լավ։
Ասնենք մյուս խնդիր, եթե հարցեր չունեք իհարկե, եթե հարցեր ունեք, կարող եք ասել։ Եկեք 3 խնդիրն էլ բացատրենք երեխեքի համար։ Հետո ծրագրերը կբացենք, թող իրանք տեղերում փայնթով գրեն, լավ։ Բաժակի խնդիրը ոնց եք իրականացրել։ Խնդրում եմ Կարդամ։ այո։ Մենք այստեղ որ առաջին բաժակի մեջ լսված էր թե, երկրորդի մեջ հյութ, պետքա բաժակի մեջի բանակությունները փոփոխեինք տեղերով։ Եվ մենք սենց ենք մտածել, որ վերցնելով մեկ այլ ուրիշ դատարկ տարա, առաջին բաժակի միջև բանակությունը կլցնենք դատարկի մեջ, երկրորդի բանակությունը առաջինի մեջ, եւ դատարկի մեջ լսված բանակությունները կտանենք ու կլցնենք երկրորդի մեջ։ Այսպեսով բաժակների տեղափոխությունը իրականանա։ Շատ բարի, որ ալգորիթմով եք իրականացրել։ Էլի գծային, բայց գծայինի ժամանակ մեկ անգամ են գործողությունը կատարում։ Այս դեպքում էլ է գծային։ Այո։ Այո։ Դու կարող անեն գործողություն անես, բայց հետո անես ու նորից նույնը գրես։ Լավ։ Այդ դեպքում էլի ինքը գծային է համարվելու։ Լավ։ Իսկ մյուս խնդիրը էս բարձ է, հարցեր ունենք։ Երկի հարցեր չունենք այս մասով։ 3 թվերի խնդիրը անցնենք, այնտեղ գործողություններ կա, որ պիտի հասկանան աշակերտները, անցնենք եռանիշ թվի թվանշաններին, հետո կվերադառնանք Python-ին։ Ինչ գործողություններ կարող ենք կիրառել ընդհանրապես Python-ում, այն գործողությունները, որ մաթեմատիկայում կիրառվում են, լավ, եւ գումարում, եւ հանում, եւ բազմապատկում, եւ բաժանում։ Ընդ որում այստեղ կա 2 գործողություն, որոնցից երևի դուք տեղյակ եք։ Առաջինը անվանում ենք div, ինչ է իրականացնում div-ը, առաջի թիվը բաժանում է երկրորդ թվին ու վերջնում միայն ստորակետից առաջ եղած թիվը։ Օրինակ, եթե 35-ը ես բաժանեմ 10-ի, ինքը վերադարձնելու է 3։ Իսկ եթե տոկոսով անենք, վերադարձնելու է 5-ը, չէ՞։ Շատ ապրես, եթե տոկոսով անենք 10-ի 35-ը վերադարձնելու է 5-ը, այսինքն այս երկու գործողությունը չենք խառնում։ Մնացածը մաթեմատիկայից էլ գիտենք։ Առաջինը div գործողությունը կամ 2 գիծը թե կատարում են գործողություն եւ վերադարձնում միայն ստորակետից առաջ եղած թիվը, երկրորդի դեպքում վերադարձնում է միայն ստորակետից հետո եղած թիվը։ Լավ։ Երրորդ խումբը թող ներկայացնի ինչ էր արել։ Մենակ տվյալները գրեցինք, հետո չհասկացանք ոնց պիտի շարունակենք։ Ես կնեմ ասեմ երրորդ խմբի բացկարայնանային։ Ասեք։ Ինչ թվում է այդ եռանիշ թիվը որ ունենք, սկզբից պետք է որպեսզի մենք առանձնացնենք միավորը, տասնավորը ու հարյուրավորը, որը կարող ենք գտնել, դրանից անմիջապես հետո միավորը գումարենք հարյուրավորին, գումարենք տասնավորին։ Այսպես օրինակ մեր թիվն է, եթե 345 թիվը, որտեղ միավորը հավասար կլիներ, օրինակ այդ մեր 345-ը անը, օրինակի համար։ A թիվն այս դեպքում կլիներ A տոկոս 10։ Շատ ապրես։ Կգտնենք 5-ը, որ մեր թվի միավորն է։ Հաջորդում որ պետք է կգտնենք հաջորդը տասնավորը, այս դեպքում կանենք A բաժանած սովորական բաժանումով 10, կվերցնենք փակագծի մեջ եւ դալ տոկոս 10, որից հետո կվերցնենք, որ մեր թիվը դա 4-ը կլինի, որպես տասնավոր։ Հաջորդը, որ պետք է լինի հարյուրավորը, միանգամից կանենք A բաժանած 10։ 2 գիծ 10, չէ, ոչ թե բաժանած, բաժանածի դեպքում կտա ասենք 34.5, եթե 2 գիծ 100 անես, ասենք ստանաս 3։ Հա, 100։ Դրանց անմիջապես դուք կգրենք միավոր գումարած տասնավոր գումարած հարյուրավոր, իսկ մեր պատասխաններ կտա, որ հավասար է օրինակի համար, այս դեպքում կլինի մեր պատասխանը 12։ Շատ բարի։ Հաստորեն 3 խնդիրներ հասկացանք։ Այո։ Հասկացանք, որ գծային ալգորիթմի մի տեսակ է, որը կարելի է կատարվում միշտ մեկ անգամ ու նույն հաջորդականությամբ։ Այսքանն էլ հասկացանք։ Կամ որ չհասկացավ իր բան է գծային ալգորիթմը։
Ինչ կստանամ, եթե 14-ը բաժանեմ 5-ի։ Սովորական բաժանումով Սովորական բաժանումով։ 2.8 Իսկ եթե 2 գիծը բաժանումով 5-ի անեմ, 2 իսկ եթե տոկոս անեմ, 8 տոկոսով կվերցնի։ 4 Հա, 4-ը։ Կարնել է։ բաժանեմ 5-ի կստանամ 2, ու 4-ը կմնա։ Ահա։ Անցնենք առաջ, ով Սարաջան մի քիչ իջեցրու էկրանը։ Տեսնենք ինչ կա, որ չենք ասել, ու Python-ով բացենք։ Խնդիրները լրիվ իրանք ներկայացրեցին, ես գործողությունները ասեցի, չէ, գումարումը, հանումը, բազմապատկում, բաժանումը, 2 գիծը իրականացնում էր div, այսինքն տալիս էր արդյունք ստորակետից առաջ, տոկոսը տալիս էր ստորագիրից հետո եղած թիվը։ Լավ։ Իջնում ենք։ Այս այդ խնդիրն է եռանիշ թվերի, որի բլոկ սխեման է գրված։ Հիմա մենք Python-ով այս նույնը գրելու ենք, լավ, ներմուծելու ենք x թիվ, իրան մի հատ div ենք անելու 100, div ենք անելու մոդ ենք անելու, հետո մոդ ենք անելու, ստանալու ենք արդյունք։ Վերջ Սարաջան։ Երևի վերջ է խնդիրները։ Մի հատ էլ կասեք, որ խնդրեմ։ Սարaj, չլսեցի։ Մի հատ նորից կասեք ձեր ձայնը կտրտեց իմ մոտ երևի խնդիրն է ինտերնետի։ Ասում եմ վերջ է խնդիրները, ավարտեցինք այդ կամով։ Հա, այս 3 խնդիրներ։ Բանով պետք է Python-ով նայենք։ Հիմա ես իմ էկրանը կբացեմ, իրան կնայեն, ով Python-ով կարող է այս պահին աշխատել, բացում է, լավ։ Հասկացանք ամբողջությամբ ինչ էր ալգորիթմը, հասկացանք ամբողջությամբ որն էր համարվում գծային ալգորիթմ, փորձեցինք խնդիրները բլոկների օգնությամբ հասկանալ, հիմա այս նույնը գրելու ենք Python-ով։ Ես արդեն գրել եմ իրան։ Ամեն մեկը ձեր խնդիրը կնայեք ու կգրեք, լավ։ Բաժակի խնդիրը, եռանիշ թվի խնդիրը եւ ուղղանկյան խնդիրը։ Բոլորիդ է երևում։ Այո։ Միշտ հիշում ենք, print հրամանի օգնությամբ ինֆորմացիա ենք ցույց տալիս էկրանից։ Տեսեք, եթե գրված է print եռանիշ թիվ, հենց ծրագիրը ես աշխատացնում եմ, ինքը էկրանին բերելու է, գրելու է։ Բայց եթե օրինակ ուզում ենք հենց ծրագրավորման մենք ինչ-որ մի ինֆորմացիա գրենք, պետք է գտնենք system.out.println, չէ՞։ Դերես, չարես։ Ասեք։ Հավելը գրեք, տեսնենք, ամեն ձեր մոտ հրամանների հաջորդականություններ կարող խնդիր առաջանցնի, կետադրական նշաններն էլ նույնությամբ կգրեք։ Այս կողքին, եթե գրված է, տեսեք, տեսնում եք, որ կարմիր գույնով վանդականիշ է գրված։ Եթե այս դրված է վանդականիշ, ծրագիրը այս կամը համարում է մեկնաբանություն, լավ, ինքը ծրագրի մեջ չի իրականացում, իրականացում է այս կամ մասը։ Պարզ է, չէ, ինչ եմ ասում, վանդականիշի մեջ եղած ինֆորմացիան նախատեսված է մեզ ինչ-որ ինֆորմացիա հուշելու համար, լավ, ինքը մեկնաբանություն է համարվում։ Այստեղ որ ոչ մի բան չենք փոփոխել։ Լավ, հələ փորձեք դուք գրել, իսկ մոտ սխալ բերեց, բայց ինքը աշխատող է, ինչ-որ չեմ անում, ինչից խնդիր ունեցավ։ Երբով կասեմ, որ հրամանը ինչի համար էր նախատեսված։
Մենք 5 րոպե ունենք։ Ուզում երևի բանի խնդիրն է, կոմպյուտերի խնդիրն է, ուզում եք բան արեք, կոդը բացատրեք թե ինչ է իրենց ներկայացնում, իրենք իրանց մոտ։ Հա, որտեվ ինքը աշխատող է, ես երեքն էլ առանձին գրել եմ, առաջինը եկեք երանիշ թվից սկսենք, որտեվ ինքը մի քիչ ավելի բարձրություն է իր մեջ ներառում ու տրամաբանություն, առաջինը print ենք անում երանիշ թիվ, էկրանին գրում է միայն երանիշ թիվ։ Ներմուծում ենք int-ը որ տիպներ։ Integer-ը որ տիպն է։ Քանի տիպ ուներ Python-ը։ Եկեք նորից թվարկենք։ 4 տիպ ուներ։ 4 տիպ։ Որն է, բայց 4-ից որն է integer համարվում։ Այն թիվը, որ ամբողջ է, չէ։ Հիմա եթե պիտի ներմուծեմ, ամբողջ թիվ պիտի ներմուծեմ, ոչ թե ստորագետով, լավ։ Input հրամանը նախատեսված էր ինֆորմացիա ներմուծելու համար, որի ներմուծում իրականացնում ենք ստեղնաշարից։ Input հրամանը ստեղնաշարի հետ է կապված, print-ը էկրանից ենք մոռանում, լավ։ Ներմուծված թվի ան առաջինը 100-ավորն է, լավ, իրան դիվ ենք անում 100-ից, ստանում իրան 100-ավորի թիվը։ B-ն 10-ավորն է, 100-ավորից անում էինք 100 անգամ առաջի թիվը ու դիվ էինք անում էլի 10 եւ վերջինը միավորն է, որտեղ մոդ էինք անում ու ստանում ստորագետից հետո եղած թիվը, հետո թվանշանների հետ կարող էինք ցանկացած գործողություն անել, բացի գումարելը կարող էինք բազմապատկել, կարող եք զահանել, կարող եք բաժանել եւ այլ ինչ գործողություն ունենաք կատարել, լավ։ Ուղղանկյան դեպքում այստեղ էլի էկրանին ցույց է տալիս գրելու են ներմուծել ուղղանկյան երկարությունը, ինքը integer տիպի է, ան ներմուծում ենք երկարությունը ու print ենք անում, հաջորդ ինքը հերթականությամբ գրելու է, էլի ներմուծեք ուղղանկյան երկարություն, ներմուծեք ուղղանկյան լայնություն, որ դուք չխառնեք, լավ, ու ինքը հաշվելու է բանաձևով։ Երբ պարագիծը, երբ մակերեսը։ Այս դեպքում, եթե չակերտների մեջ է, ցույց է տալիս նույնությամբ, լավ, ինքը տեքստային է համարվում, գրելու է P-ն հավասար է ու գրելու է P-ի արժեքը, ինչ որ ինքը այստեղ կստանար, լավ։ Հաջորդը մակերեսն է նույն ձև իրականացնելու։ Եվ բաժակների խնդիրը, բաժակների խնդիրը ինֆորմացիա ենք էլի ներմուծելու, լավ, գրելու ենք յուտ կամ թեյ, լավ, որ ինքը իրականացնի գործողություններ։ Առաջին դեպքում ցույց է տալու անհավասար է i-ի արժեքը, եթե յուտ ես գրել i-ի դեպքում, գրելու է անհավասար է յուտ, b-ի դեպքում գրելու է թեյ, լավ, ու կատարելի է գործողություններ, միան թեյ է վերցրել ուրիշ փոփոխական, տվել է, վերագրել է, ստացել է i-ի արժեք, այս դեպքում, եթե ան գրել ենք յուտ, թեն ստանալու է յուտ արժեքը, լավ, քանի որ հաշվում է աջ կողմում եղած ինֆորմացիան ու վերագրում ձախ կողմում եղած փոփոխականի։ Այս դեպքում եթե ան յուտ է, իսկ b-ն թեյ է, եթե թեյին վերագրել ենք, թեյը վերագրել ենք այն, այս դեպքում ան ոչ թե արդեն յուտ է, այլ դարձել է թեյ, քանի որ b-ի արժեքը վերագրվել է այն, լավ։ Իսկ print-ի դեպքում ցույց է տալու ինչ արդյունք ստացանք։ Կա մեկը, որ փորձեց հավաքել ծրագիրը։ Եկեք լես փորձենք իրականացնել, կարող է դեպքում իրականանալ։ Տեսեք, այս աշխատեց ինքը, այս print հրամանն է ներմուծել ուղղանկյան երկարությունը, ես ուղղանկյան երկարությունը input եմ անելու integer տիպի ստեղնաշարից, օրինակ 25, հաջորդ ասում է ներմուծիր էսի մյուս print-ը ցույց արդեն տվեց ինձ, ներմուծել ուղղանկյան լայնությունը, ես կներմուծենք լայնությունը ինձը, օրինակ 13, ու ինքը հաշվելու է, ու ինձ ցույց տալիս, այս p-ն հավասար է AS-է, որ ցույց է տալիս, S-ն հավասար է սա է, իսկ այդ հաշված արժեքները P-ն և S-ն են, հա? Ես ամի վարկյան ցույց տամ նորից, տեսեք ինքը և պարագիծը հաշվեց և մակերեսը,
Նշեմ, որ ամեն փոփոխություն կատարելուց հետո, օրինակ, եթե ես փոքրատառ եմ, ես փոխում եմ անեմ մեծատառ։ Տեսա՞ք։ Ու այստեղ նորից արեցին մեծատառ, ամեն փոփոխություն կատարելուց հետո պետք է իրեն պարտադիր պահպանել ծրագիրը։ Եվ ամեն գործողությունը, եթե ուզում ենք իրականացնել, կամ run մոդուլ ենք անում, կամ սեղմում ենք F5-ին։ Լավ։ Տեսա՞ք։ Հիմա եթե ես թվերը ներկայացնեմ նորից, օրինակ, ինքը արդեն գրեց մեր տեսով, տեսակ չէ դուք փոփոխությունը։ Կան մեկը, որ չհասկացավ։ Խնդրում եմ արձագանքեք։ Ախեք բարձր։ Եթե հարցեր ունեք, ասեք լավ։ Մենք սովորաբար տնային հանրություն չենք տալիս, բայց ես կտամ մյուս անգամ կստուգեմ կամ կուղարկեք ինձ առանձին, որ ժամանակ չծախսենք, գտեք քարանիշ թվի թվանշանները եւ որևիցե գործողություն կատարեք դրա հետ, լավ։ Ես այդ դասի համար Այսօրվա մյուս դասի համար չէ, վաղվա դասի համար, լավ։ Եթե հարցեր չունեք, երևի ավարտենք, չէ՞, մենք ամբողջությամբ դասն արեցինք եւ ծրագիրը։ Եվ մի փորձեք իրանց պարզ ծրագիր Python-ով, ինչեր չգրեք, հրամանները կարող է հենց տառերի սխալները, ստորակետի սխալները չեք կարող գտնել, լավ։ Հետո որ սխալ լինի, մենք ցույց կտանք ոնց ուղղել, ավելի հեշտ կլինի ձեր համար։ Ես այդ նույն գործությունը կարող եմ Java-ով գրել։ Շատ լավ է։ Եթե հարցեր չունեք, 10 րոպեից նորից հետ կգաք 10 միլիոն հետո։ Ավարտեցինք, դասաժամն էլ ավարտվեց, լավ էլ ասեցինք ամուսնությամբ ունեցինք։ 10 րոպեից միանում ենք նորից, ուրիշ թեմա ենք անելու։ Երեք րոպե սպասենք։ Կարող ենք, եթե գտնեք ասենք։ Կարող սկսենք էլ։ Հա, ելևա կամաց սկսենք, մինչև հավաքվեն, շատ չկան էլի գտեկողներ։ Ով ներկա է ձեր բարձրացնի, որ իմանանք ներկա եք, թե դեռ չէ։ Ով կսահմանի, որն էր համարվում գծային ալգորիթմ։ Այն գործողությունները, որոնք կատարվում են մեկ անգամ ու հաջորդաբար։ Երևից ներքև։ Շատ հոգնեք։ Որն էր համարվում ալգորիթմ։ Այն գործողությունը, որի ժամանակ Հաջորդական գործողությունները, որոնք անկեցնում են արդյունք։ Խնդրում եմ ձեր բարձրացնել, որպեսզի այսպես խառը չասենք։ Մերի Այն գործողությունները, որոնք կատարվում են հաջորդաբար եւ վերջում ստանում ենք արդյունք, կոչվում է ալգորիթմ։ Լավ, բոլոր ալգորիթմների դեպքում պարտադիր ստանալու ենք արդյունք, հիշեք։ Եթե արդյունք չստանանք, ուրեմն մեր գրած ալգորիթմն է ծրագիրն է, իմաստ չունեն։ Լավ։ Ինչ գործողություն օգտագործեցինք գծային ալգորիթմում, որ հավասար է, բայց հավասար չէր նշանակում։ Վերագրումը։ Ինչ էր իրականացնում վերագրումը։ Հաշվում էր աջ կողմում եղածը, չէ, եւ վերագրում ձախ կողմում։
եղած փոփոխականին։ Իսկ ինչի է փոփոխական համարվում ձեր կարծիքով։ Որովհետև ցանկացած ժամանակ կարող ենք այն փոփոխել կամ հարաբերս կարող ենք տարբեր տիպի փոփոխականներ դրան տալ։ Սա ցանկացած պահի կարող է իր արժեքը ենթարկվել փոփոխության։ Փոփոխել։ Հիմա բերում ենք օրինակներ, որ առօրյա կյանքում օգտագործել եք եւ համարվում են գծային ալգորիթմ։ Օրինակ, ինչ-որ որոնում եթե իրականացնեք Google որոնող համակարգում, չէ, ինքը ալգորիթմա չէ իրականացնում։ Համաձայն չեք, որ որոնումն է ալգորիթմ։ Եկեք քայլերով ասենք ինչ է իրենից ներկայացնում որոնումը, համը տեսնենք ալգորիթմը թե չէ։ Նախ առաջինը բրաուզեր պիտի ունենանք, չէ, որոնիչ համակարգ է։ Այո, որտեղ մտնում ենք որոնման վայրը, որտեղ անհրաժեշտ է մեր ծրագիրը որոնենք, սկսում ենք որոնել, սկսում ենք տվյալը ներմուծել, դրանից անմիջապես հետո ընտրում ենք այն ծրագիրը, որ մեզ անհրաժեշտ է, բացում ենք եւ սկսում ենք այն օգտագործել։ Հատապել։ Օրինակ, չէ կարելի չէ գրել նոր բրաուզերը բացել։ Ինչ անենք։ Օրինակ, ինչ որ պիտի որոնես, գրես նոր բրաուզերը բացել։ Ոչ։ Այսինքն պիտի քայլերը ճիշտ եւ ճիշտ լինի նույն հաջորդականությամբ, չէ, որ արդյունք լինի։ Այո։ Ուրիշ օրինակ բերեք։ Ասում եմ։ Սաթենիկ։ Էլի կարամ բերեմ սուրճ պատրաստելու օրինակը, որ էլի մենք սկսում ենք մեկ անգամ կատարել այդ գործողությունը, բայց անընդհատ կատարում ենք։ Բայց դու սաթենիկը չես, չէ։ Դե որ պատասխանեց դեցի բերեմ օրինակը։ Տեղում չի ոնց որ սաթենիկը, լավ։ Մենք տվյալների տիպերը անցել ենք, չէ, եկեք նորից վերհիշենք տվյալների տիպերը, որ չմոռանանք, քվարկում ենք 4 տվյալների տիպեր։ Ով էր ասում։ Ամբողջ, թվային, ամբողջը հենց մտնում դրա մեջ գծային։ Գծային չէ, գծայինը ալգորիթմ է։ Ամբողջ, իրական։ Տրամաբանական։ Եվ Տեքստային։ շատ ապրեք։ Տրամաբանականը ինչ արժեքեր ունենում։ Ճիշտ կամ սխալ։ Այսինքն ունեն երկու ելքերից մեկը։ Այդ նույնն է, եթե ես կոպեկը գցեմ վերև ու բռնեմ։ Երկու ելքերից հնարավոր տարբերակը, լավ, կամ ճիշտն է կամ սխալ։ Այս դեպքում բուլյան փոփոխականը չէ կլինի։ Ահա, հենց հետի բուլյան փոփոխականն է, լավ, տրամաբանականը։ Մենք այսօր ծանոթանալու ենք նաև տրամաբանական արտահայտությունների հետ։ Տրամաբանական արտահայտությունները լինում են ավելի շուտ պարզ եւ բաղադրյալ, Սարաջան մի քիչ իջեցրում։ Տրամաբանական արտահայտությունը համարվում է պարզ, եթե իր մեջ կա միայն մեկ պայման։ Լավ, եկեք իրար հետ փորձենք գրել այս վարժությունը։ Ասում ենք ճիշտ է կամ սխալ, լավ։ 5-ը փոքր է 6-ից։ Այո, ճիշտ է։ Ճիշտ է։ 10-ը մեծ է հավասար 10-ից։ Այո, մի դեպքում այո, եթե հավասար է 10-ի։ Լավ, եթե հավասարման դեպքն է քննարկվում, այս դրանք ամեն մեկը մի հատ պարզ պայման է իրենից ներկայացնում, լավ։ 8-ը մեծ է 20-ից։ Ոչ, այս դեպքում սխալ։ Այս դեպքում սխալ կգծվի, իսկ եթե գրված է ամփոքր է բերի, դեսի ինչ ոնց կվելուծենք։ Մենք արժեքներից չգիտենք, թե անիչի հավասար կլինի, բեն ինչի հավասար կլինի։ Այսինքն, կախված փոփոխականի արժեքից կարող է լինել եւ ճիշտ եւ սխալ։ Համաձայն ենք։ Այո։ Որ ինքը փոփոխական է եւ ան եւ մենք կարող ենք ցանկացած պահի փոփոխվել։ Կարող ենք որ տարվա ամսվա համարով որոշել թե տարվա որ եղանակն է, արժեք։
Համարը իմացակ չէ, որ ասենք 3-րդ ամիս կամ 12-րդ ամիս։ Այո։ Օրինակ, եթե համարը ասեք փոքր է սրանից կամ մեծ է սրանից, լինի օրինակ ամառ։ Ապա նորից ենք ասում, կարող ենք ամսվա համարով որոշել թե տարվա որ եղանակն է։ Քանի եղանակ կա։ 12, ամիսն ասեցի 4 եղանակ։ Եղանակ գիտենք թե որ եղանակին որ ամիսներն են։ Այո։ Մենք ասենք օրինակ գարուն։ Մարտ, ապրիլ, մայիս։ Մարտը որ երրորդ ամիսն է։ Մայիսը, մարտը 3-րդ։ Այսինքն պետք է մեծ լինի 3-ից, ճիշտ է։ Այո։ Սկսումը 3-ից։ Իսկ ավարտվում գարունը։ 5-ով։ Շատ ապրես, այսինքն մեծ լինի 3-ից, փոքր լինի 5-ից, մեծ է հավասար 3-ից, փոքր հավասար 5-ից։ Համաձայն եք։ Այո։ Երկու հատ պարզ պայման դիտարկեցի, համաձայն եք, որ մեծ էր հավասար 3-ից, փոքր էր հավասար 5-ից։ Այսինքն այս երկու պայմանը միասին կազմում է բաղադրյալ։ Ձեր ձայնը ցածր անկել բادرյան։ Ես լսում։ Շատ ցածր է։ Պետք է մոտիկ։ Համար ասում եմ ստաթենիկ ձայն չես անում։ Ինչ։ Երևի իրա մոտից է խնդիրը, որովհետև մնացածը լսում են լավ։ Ամսոց նորմալ է, սոսիկ ջան, ձայնը կարողս բացացնել։ Եկեք մեկ անգամ էլ որոշենք ամառը, ըստ ամսվա ամառով։ Ով է որոշում։ Նարինեն։ Ոնց կորոշես ամառը երբեք ամսվա համարով։ Վեցից Ահա։ Դե ինչ է։ Կարող ենք գրել 9-ից փոքր, չէ՞։ Մինչև 9։ Կարող ենք գրել 8-ը փոքր է ու հավասար կամ հավասար է 8, չէ՞։ Այսինքն մենք հասկացանք, որ կարող է պայմանը լինել պարզ, օրինակ 5-ը փոքր է 6-ից եւ կարող է լինել բաղադրյալ, որ համ փոքր լինի 6-ից, համ մեծ լինի 2-ից։ Լավ։ Այո։ Հարցեր ունեք այս մասին։ Ոչ։ Լավ, քանի տեսակի պայման կար այս դեպքում։ Երկու պայման ճիշտ կամ սխալ։ Ճիշտ կամ սխալ մի դեպքում, պարզ դեպքում, չէ՞, իսկ բաղադրյալը Այո։ քանի պայման կա։ Կարող է լինել 2 եւ ավելի լավ։ Պարզ պայմաններ։ Պարզ պայմանը մի գործողություն է իր մեջ ներառում։ Լավ։ Իսկ մի քիչ երևի Սարհա ջան, արդեն որոշեցին տարվա եղանակներն է, պատկերացրեցին իրենց աշակերտները։ Անկե ճիշտ ասում։ Կարծում ենք մի հատ նորից։ Ասեմ հաջորդին։ Կարծող մի հատ կարծան, որն էր ձմեր գարուն ամառաշունը ու անցնենք առաջ։ Իրանք իմաստը հասկացան խնդրի։ Ասեցիք երեխեք։ Լավ։ Երեխեք անցնեմ առաջ։ Եթե հարցեր է առաջանում, ասում ենք լավ։ Տասներ արդեն վերջացրել։ Եկանք հասանք պայմանների տեսակներին, տրամաբանական պայմանները, մենք ասեցին լինում է պարզ եւ բաղադրյալ, այս երբ չենք մոռանում։
խոսում, բաղադրյալ պայմանը իր մեջ ներառում է երկու հատ կամ շատ պարզ պայմաններ։ Եվ պայմանին հասանք, եկեք ես սխեմայով բացատրեմ, ճիշտն ասած ես կնախընտրեի, որ հաջորդական սխեմա լիներ, որտեղ հաջորդական սխեմայով ավելի հեշտ է պատկերացնում աշակերտը եւ իր դեպքը եւ զուգահեռ սխեմա լիներ կամի դեպքի ժամանակ եւ պայմանը ճշմարիտ այն եւ եթե ասում ենք պայման նշանակում է պարզ, չենք մոռանում եւ պայմանի մեջ կարող են գրել մի քանի հատ պարզ պայմաններ։ Այս դեպքում արդյունքը ճշմարիտ կլինի, եթե բոլոր պայմանները ճիշտ լինեն։ Տվյալ դեպքում տեսեք, որ առաջի դեպքում լամպը չի վառվում, այսինքն լամպը պետք է վառվի այն ժամանակ, եթե բոլոր լարերը միացված լինեն։ Կար այստեղից հարց։ Եթե լիներ 5 ոտ ունեցող լամպ, պիտի ինքն էլ միացված լիներ, որ լամպը վառվեր Եվի դեպքում։ Այսինքն 5 պայմաններ, 5 պարզ պայմաններ պիտի լիներ ճիշտ։ Ունենք հարց։ Եթե 4-ը ճիշտ լիներ, 1-ը սխալ լիներ կամ 0, ինքը էլի չէր վառվելու։ Լավ։ Եվ տրամաբանական պայմանը ճշմարիտ է, եթե պայման կազմող բոլոր պարզ պայմանները ճշմարիտ են։ Լավ։ Անցնենք առաջ, կամի դեպքը քննարկենք, կամ տրամաբանական պայմանը ճշմարիտ է, եթե գոնե մեկը ճշմարիտ է, այսինքն եթե 5-ից մեկն էլ հոսանք անցնի, ինքը վառվելու է։ Եվի դեպքում, եթե 4-ն էլ անցնի, մեկը չանցնի, չի վառվելու։ Լավ։ Այո։ Դա է։ Եվը ճշմարիտ է, եթե բոլոր պարզ պայմանները ճիշտ լինեն, կամը ճշմարիտ է, եթե գոնե մեկը ճիշտ լինի։ Լավ։ Լավ։ Իսկ տրամաբանական պայմանների մացանք։ Ինչ չլսվեց։ Իսկ բաղադրյալ պայմանների մացանք։ Կամը, Եվը Եվ Եվը։ Եվ մի հատ էլ կա ոչ, որը հակառակ գործողությունն է իրականացնում, լավ է, եթե միացված է անջատում է, ոնց որ բանալի սկզբունքով ինքը աշխատի։ Երբ է եւ տրամաբանական պայմանը ճշմարիտ։ Եթե բոլորը ճշմարիտ էին։ Շատ բարի, իսկ կամի դեպքում երբ է Եթե ճշմարիտ։ գոնե մեկը ճշմարիտ է։ ճշմարիտ է, միացված է։ Թող Արշակը ասի բաղադրյալ քանի պայմանի մացա։ 2 կամը եւ կամը եւ։ Իսկ ինչքան շատ Արշակ ունենք։ Արշակ ասա։ Եղում չէ։ Այս ձայնը շատ ցածր է նոր։ Տրամաբանական ինչ պայմանի մացած։ Կամ Այո։ Եվ չէ։ եւ Որն է դրանց տարբերությունը։ կամը եթե ինչ-որ Իշտենք մի քիչ ներքև, Սարա ջան։ Էս էլ արդեն հասկացան։ Բաժանենք խմբերի 4-ը 2 երևի բաժանենք, չէ։ Սարա ստացվում է, չէ, 2-2։ Խնդիր եք էլի գրելու, թղթի վրա գրելու եք քայլերի հաջորդականությամբ, հետո դիտարկելու ենք Python-ով։ Ինչ է Սարան կբաժանի, արդեն պատկերացրեցիք, չէ, տարվա եղանակների համարներով ոնց կարելի է իմանալ, որ եղանակն է։ Երեխեք, էլի 4 խմբի եմ բաժանում զույգերի, առաջինը Մերին Նունեն, երկրորդը Սաթնիկ Սոնյան, երրորդը Արշակն Մարին, վերջինը Աստրիկն ու Ռիման։ Հիմա ձեզ չաթում կուղարկեմ 4 հատ առանձին լինք,
ամեն մեկը ձեզ համապատասխանող թվին դիրինքը Ես ու Մերին առաջինն էինք։ Ես ու Արշակն ենք, չէ՞, Սար։ հա Որ առաջ ինքն է։ Իրականում հեկվարկում առաջին հիմա ուղարկել եմ սա Մերին ու Ունեինը դուք բացեք երկրորդ ուղարկում եմ Սաթունիկին ու Սոնյային հետո ուղարկում եմ Արշակին ու Մարինը Ահա։ վերջինն էլ Աստղիկին ու Ղիմայինը բացվում է ձեզ մոտ Հա։ Ոնց որ։ հիմա 8 րոպե ժամանակ ունեք քննարկեք այդ խնդիրները որ հետ գաք միասին քննարկենք լուծեք այդ որ մենք քննարկենք լավ Իմ մոտ են կլորը գնում է չի բացում։ ու մոտ Ահա, լավ, всё։ Բոլորիս մոտ ստացվեց խնդիրները։ Այո։ Այստեղ դիտարկում ենք առաջի խումբ։ Մերի երկրորդն է։ Առաջի խնդիր։ Այդպես ասենք։ Մերի դուք բացատրես։ Հա։ Սկսեմ։ Ասկսի։ Մի րոպե, մի հատ խնդիր տեսնեմ։ Ինչպես գիտեք, ժամանակը գտնելու համար անհրաժեշտ է ճանապարհը բաժանել արագությանը։ Եթե ժամանակը մեծ լինի 2-ից, ապա տղան կուշանա, եթե մեծ լինի 2-ից, տղան կուշանա, եթե փոքր լինի, չի ուշանա։ Օրինակ վերցնենք 2 թիվ, մի րոպե, խնդիրը մի հատ բացեմ։ Օրինակ, եթե ճանապարհի երկարությունը վերցնենք 45, իսկ արագությունը տղայի 20, տեն հավասար կլինի 45-ը բաժանած 20-ի 2.25, այստեղ տեն մեծ է 2-ից, 2.25-ը մեծ է 2-ից, ուրեմն տղան կուշանա։ Ձեր ձայնը անջատած է։ Տեսնում եք։ Ձայնը անջատած էր ձեր։ Հիմա փորձում ենք այդ խնդիրը գրել։ 45 Նորից էսի փակեմ, նորից բացեմ։ Ասում է, որ ներմուծեմ ճանապարհի եւ արագության միավորները, ասեցիք 45, ճիշտ է։ 45 եւ 20։ Ինչ պիտի գրի։ Որ ուշանում է, թե չի ուշանալու։ Եթե 45 ու 20-ը, ուրեմն կուշանա։ Փորձենք։ Շատ ապրես։ Իսկ ինչ գրեմ, որ գրի չի ուշանա։ Պետք է այնպես թվեր գրենք, որ այդ թվերը բաժանենք իրար եւ արժեքը փոքր լինի 2-ից։ Օրինակ։ Օրինակ մի րոպե։
Օրինակ մեկը բաժանած մեկի։ Օրինակ 45-ը ինչի բաժանեմ։ Օրինակ 45-ի։ 45-ի բաժանենք։ Իսկ 60-ի բաժանենք։ Տեսա՞։ Ծրագիրը կարող եք նկարել, հեսա հավաքելու ենք նաև։ Լավ։ Մյուս խումբը որն է։ Երկրորդ խումբը մենք էինք։ Որ խնդիրներ ներկայացնում։ Մեծագույն թիվ։ Լավ։ Լսում ենք ձեզ։ Տրված են երկու իրարից տարբեր A եւ B թվեր, հաշվել եւ արտածել դրանցից մեծագույն արժեքը։ Եթե A-ն մեծ է B-ից, ապա մաքսիմալ, այսինքն մեծագույն արժեքը A-ն է, իսկ հակառակ դեպքում B-ն։ A եւ B թվերին տառերին տանք արժեքներ, եթե օրինակ վերցնենք A-ն հավասար է 6-ի, իսկ B-ն հավասար է 4-ի, ապա A-ն մեծ է B-ից։ Մեծ կլինի B-ից, իսկ եթե հակառակը անենք, օրինակ A-ն վերցնենք 4, իսկ B-ն վերցնենք 7, ապա B-ն մեծ կլինի A-ից։ Այսինքն մեծագույն արժեքը այստեղ B-ն է, մաքսիմումը։ Որից դիտարկենք, print-ի ժամանը իմացանք ինչի համար էր, անցած կրկնում ենք, որ չմոռանաք, լավ, էկրանին ցույց է տալու մեծագույն թիվ, ներմուծելու ենք A-ն integer տիպի, B-ն integer տիպի եւ կատարելու ենք համեմատություն։ Այստեղ տեսեք if ենք գրել, if-ը նշանակում է պայման։ Լավ, այս ալգորիթմը, եթե իր մեջ կա if, էլ ինքը գծային չի համարվում։ Ինքը արդեն ճյուղավորված է համարվում ու ինքը ունենում է ոչ թե հաջորդական ելք, այլ երկու ելք, երկու հնարավոր ելքերից մեկը, կամ ինքը ճիշտ է, կամ սխալ։ Լավ։ Պայմանով խնդիրները ալգորիթմի երկրորդ տեսակն է, որը կոչվում է ճյուղավորված։ Լավ։ Մենք մի տիպի ալգորիթմ էլ դեռ պիտի անցնենք։ Գծայինն անցանք, հիմա այս նույն խնդիրը կարող ենք նաև գրել գծային տարբերակով, ամեն անգամ նույն հրամանները կրկնելով, բայց այս դեպքում ավելի հեշտանում է ու քագերից քանակությունը քչանում է գործողությունների ընթացքում, լավ։ Ես պայման եմ դնում, եթե իմ ներմուծած A թիվը, ամբողջ թիվը մեծ է B-ից, ուրեմն մի հատ ուրիշ փոփոխական եմ հայտարարում ու իրան վերագրում եմ, որ ինքը մաքսիմումն է։ Իսկ եթե A-ն չի, ուրեմն B-ն է մաքսիմումը։ Եկեք փորձենք։ Քո ասած թվերով իրականացնեմ, լավ։ Ասա խնդրում եմ։ 6 եւ 5։ 6 եւ 5։ Ցույց տվեց։ Պարզ էր ամեն ինչ։ Կարող եք ծրագրերը նկարել եւ իրականացնել, եթե այս ընթացքում չհասցրեցին Python-ով անել, գոնե դուք դասից հետո իրականացրեք, լավ, որ հետո խնդիրներ առաջանա, դիմեք։ Հարցեր ունենք այս խնդրից։ Ոչ։ Ճանապարհի խնդրից հարցեր ունենք։ Կար մարդ, որ ուզում էր հասկանալ, բայց չհասկացավ։ Եթե ոչ, անցնենք մյուս խնդրին։ Մյուս խմբին ենք անցնում։ Մյուս խումբը երեք Սոնյան ու Սաթենիկը։ Մենք ասեցինք։ Ոյ, վեյքներ։ Մարի, Աշոկ։ Խնդիրը ասեք։ Մենք ճիշտապես չհասկացամ ինչ անենք։ Որ խնդիրներ բերեն, միասին հեսա կարդամ, ասեմ, անկյուն, վերնագիրը անկյուն էր։ Այո։ Ասում էր, որ ինչ-որ ծրագիր սարքենք։ Այո։ Որ ստեղնաշարով կարողանանք անկյուն սարքենք, ինչ անենք։ Ես ասում եմ գրել ծրագիր, որը ստեղնաշարից ներմուծված անկյան աստիճանային չափով կորոշի տրված անկյան տիպը սուրբ ու ուղիղ փրված
ու հետ ասում է ներմուծված թիվը պետք է լինի 0-ից 180 միջակայքի թիվ։ Շատ բարի։ Հիմա ինձ ասում եք, որ անկյունն է սուր, որը ուղիղ, որը բուր, Սուր անկյունը այն անկյունն էր, որը 0 աստիճանից բարձր էր 50 աստիճանից ցածր, բութը դա այն անկյունն էր, որը 180-ից փոքր էր 90-ից մեծ, փրվածը դա 180 աստիճան էր ու որը մնաց։ Հա, ուղիղն էլ 90 աստիճան էր։ Արդեն խնդիրը լուծեցիր դու։ Հիմա տես ոնց ենք իրականացնում։ Սարա, մենք բլոկ սխեմայով ունենք, թե չունենք։ Որ խնդիրներ, որ երրորդները որ ճիշտ։ Անկյուն, անկյան է կապված։ Վերնագիրը անկյուն։ Տեսեք, մեր նպատակն այն է, որ համակարգին ներմուծենք ինֆորմացիա, այս թվերից, այս միջակայքի թվերից որևիցե մեկը ինքը ասի, որ անկյան տիպին է պատկանում սուր է, ուղիղ է, բութ է, թե փրված։ Լավ։ Դրա համար մենք նախ առաջ print ենք տալիս, որ գրի ինչի մասին է իմ խնդիրը։ Այն թիվը ներմուծում եմ այստեղ նաշարից, ընդ որում ինքը integer տիպի է, տեսեք, ամբողջ տիպի թիվ է։ Պայման եմ դնում, էլի ասում եմ, այս ճյուղավորված ալգորիթմն է, որտեղ ելքերը երկուսն է լինում, կամ ճիշտ կամ սխալ, եթե ճիշտ է լինում, ելքը ինքը էս կատարում ու ավարտում է, էլ մնացածը չի իրականացնում, եթե այս պայմանը սխալ է լինում, ասում է հաջորդին, եթե սխալ է, ասում հաջորդին, որ դեպքում ճիշտ է լինում, այդ պահին ինքը ավարտ դադարեցնում է այդ ընթացքը ու ցույց է տալիս քեզ էկրանին։ Հիմա ասում եմ, եթե ներմուծած թիվը 90-ից փոքր կլինի, գրի, որ ինքը սուր անկյուն է։ Լավ։ Հասկացա։ Բլոկ սխեման կա բացել, թե չէ, թե օդովերցության ենք։ Եկես ավարտենք։ Հաջորդը էլիպը ինչ որ այն դեպքում հիշում եք, չէ, ես մենակ if եւ else եմ ասել, ինչ որ ինքը ենթակետերը լինի if-ի, լավ, այս ավելի հեշտ է կիրառելու համար, որ հերթով չգրես if else, մի անգամից elif ես գրում ու վերջ, լավ, եթե չգրեի elif, հերթով գրեի if esa, else-ն են ցարա, if esa, else-ն մյուսը կատարի, լավ, ու այդ ընթացքում ինչ որ քայլերը շատանար, այս ավելի պարզ տարբերակ է իրականացնում, իրանից ներկայացնում, հաջորդը elif եմ անում, ասում եմ, եթե ճիշտ եւ ճիշտ հավասար կլինի 90-ի եւ համեմատման գործողությունները հիշենք փոքր, ճիշտ հավասար չէ եւ մեծ, լավ։ Եթե ճիշտ եւ ճիշտ հավասար կլինի 90 թվին, գրի, որ ինքը ուղիղ անկյուն է, սա կփորձարկենք ու դուք տեսնեք, որ ինքը աշխատում է։ Եթե n-ը փոքր է 180-ից ուրեմն 8 անկյուն է, եթե փրված է, ու մնացած դեպքերում ասում ենք, որ ինքը փրված է, լավ։ Էսի մնացած դեպքերն են։ Չենք մոռանում։ Փորձարկենք, որ ստեղնի օգնությամբ կարող եմ փորձարկել, եթե ռանը չբացեմ։ Ֆունկցիոնալ ստեղնելիս որ ստեղնի օգնությամբ կարող եմ բացել։ Չենք հիշում, F 5 շատ ապր։ Գրես անկյուն իմ print տված հրամանն է, թիվ ենք ասում։ Պատահական մի թիվ ասեք։ 8 Ինչ անկյուն կգրի, որ 8 եմ գրել։ Այստեղից կա։ Դա։ Սուր։ Փորձենք։ Ինչ։ Շատ բարի։ Ուրիշ թիվ ասեք, որ 150։ Ինչ կգրի։ 8։ Բոլորը դեք համաձայն։ Այո։ Եթե համարտ կա, որ համաձայն չի, թող ասի։ Ոսոր չկար։ Ինչ գրեմ, որ ուղիղ գրի։ 90։ Բոլորով եք համաձայն։ Այո։ Այո։ Միանել են ես թիվ գրենք, որ ես միջակայքում չկա, լա, որ հակառակ դեպքն էլ աշխատում։ 190, օրինակ։ Կամ մինուս եսիմ ինչ։ Տեսանք բոլորով։ 250
որ շատ ես ուզում մի հատ էլ էս փորձենք 200 50 օրինակ Բերես որ անկյունը փրված է, հա? Հա, որովհետև մնացած դեպքերում գրելու է փրված է, եթե այս միջակայքերում չկա, լավ? Ինչ տիրել դեմ։ Հարցեր ունենք։ Ոչ, արդեն հասկացա։ Կարող եք ասել բլոկ սխեմայի ու այդ սրա տարբերությունը բառաբանաձևայինի։ Որ բլոկ սխեմայում ամեն բլոկը մի բան նշանակում է, այստեղ պիտի բառերով յուրաքանչյուր հրամանը մենք գրենք, լավ։ Ենք մոռանում։ Այո։ Դա ներկայացման ձևերն ալգորիթմի կամ կարա լինի բլոկներով, այս նույնը այնտեղ բացելու ենք նաև բլոկով։ Հիմա կխնդրենք, ես կանջատեմ Սոնան կբացի, Սարան կբացի, բլոկ սխեմայով կտեսնենք։ Որ մեկինը Եկեք մյուսին, տարվա եղանակները բացենք բլոկ սխեմայով, մի անգամից այն էլ ներկայացնենք, հետո Python-ով բացենք։ Ներկայացնեմ տարվա եղանակները։ Ինքը սխեման ցույց կտա, դու կներկայացնես, հա։ Հա, միայն թե արագացնենք, որտեղ շատ ժամանակ չունենք, արագ մի քիչ աշխատեք արագ ներկայացնել, դա։ Հարցը այսպիսին է, տրված ամսվա համարով որոշել հիմա տարվա ինչ եղանակ է։ Այսինքն հենց ամսվա համարը, որ ներկայացնում է հուլիսը, ամիսը հուլիսն է, իսկ ամսվա համարը դա 6-ն է, 7-ն է։ Այս դեպքում sense կլինի, եթե ամսվա համարը մեծ է եւ հավասար է 6-ի եւ փոքր է կամ հավասար 8-ի, ապա այս ժամանակ ամառ է, այսինքն կլինի որ ամառ։ Իսկ այս դեպքում եթե սխեմայով ներկայացնենք, կլինի որ եթե օրինակի համար մեր ամառը նշանակենք, որ n է, այսինքն n-ը մեծ է կամ հավասար 6-ի եւ n-ը փոքր է կամ հավասար 8-ի, ապա այս դեպքում կլինի, որ այն ամառ է։ Տարվա եղանակը ամառն է։ Ընդ որում ես նշեմ, այս գրաֆիկական ձևն է ներկայացման, ճիշտ է։ Եթե օրինակ համընկնում էր այս թվերի միջակայքում, n-ը որ դեպքն է։ Ինչ։ N-ը որ դեպքն է։ Ընդ եվն է, որ բոլորը որ եթե եւ այս սրանն բավարարում եւ այս սրան, ինքը ասում է գարուն է, այս կամը չի կատարում, լավ։ Ու ավարտում է ինքը աշխատանքը։ Եթե այս միջակայքում չէ, նոր ինքը ասում է հաջորդ պայմանին։ Լավ, եթե մինչև վերջ գալիս է, ուրեմն բոլորը կատարում է։ Հարցնելով գալիս է, որը ճիշտ է, ու ավարտում է ինքը աշխատանքը այդ գծով։ Լավ, մենք ծրագրավորումն ենք այդտեղ իրականացնում։ Քանի պայման իմացանք Բաղադրյան։ Երկու պայման է։ Ընդ եվը եւ կամը։ Եվ կամ։ Որն է դրա տարբերությունը։ Որ եվին, եթե բոլորը պետքա ճիշտ լիներ, որ ճիշտ համարվեր, իսկ կամին գոնե մեկը ճիշտ համարվեր։ Լավ։ Առաջադրանք եմ արնարարելու, մեկը արդեն տվել էի, չէ՞։ Քառանիշների մանշաններ, գտնում եք 3 թվերից մեծագույնի արժեքը, օգտագործում եք n կամ օր պայմաններից որևիցե մեկը։ Այսինքն կոնկրետ ասեմ հուշման տեսքով n-ն եք օգտագործելու։ Լավ։ Պայման եք դրելու, եթե s եւ s փոքր են s մեկից, ուրեմն ինքը մեծն է։ Լավ։ 3 փոփոխականներից գտնում եք մեծագույնի արժեքը։ Հարցեր ունենք։ 3 րոպե ունենք դեռ։ Եկեք խմբին միացված ամեն աշակերտ թող ասի ինչ սովորեց, ամեն մեկը մի բան ասեց ու ավարտենք։ Ճիշտ ասած անց 40-ը վերջանում, արդեն վերջացել է։ Հա։ Հա, դու մշենք միացել։ Լավ, եկեք մի հատ ամփոփենք, թող ասեն ով ինչը իրեն շատ դուր եկավ, ինչ սովորեցին ու ավարտենք։ Ասի։ Ես այդ անկյունի այդ լուծելու այդ բանը չի հասկացել, բայց
գիտեի էլի, որ այդ ամեն մի անկյուն քանի աստիճան է, ուղղակի չի հասկացել ոնց պիտի սարքեմ էլի այդ ծրագիրը։ Հիմա հասկացա՞ր։ Լավ, Ռիմա։ Ինձ համար հետաքրքիր է այդ խնդիրների լուծումը, որ պետք է մենք կազմենք գործողության հերթականությունը ու գրենք խնդիրը, բայց դրանից էլ նաև տվյալների տիպերը, որ ավելի շատ կրկնեցին երեկվա դասից եկած, թե բաղադրյալը, պարզը, ինչ են ընդ եւ օրի տարբերությունները, դրանք։ Մերի։ Ես սովորեցի ալգորիթմը ինչ է, այդ պարզն ու բաղադրյալը, եվն ու կամը, թե որ դեպքում որն է, մեկ էլ խնդիրներ լուծելը հետաքրքրեց։ Լավ, Նունե։ Ես էլ սովորեցի ալգորիթմները խնդիրներ լուծելը Python ծրագրի միջոցով։ Սաթենի։ Ես ինձ ամենից շատ հենց դուր եկավ խնդիրների լուծումը։ Բոլորն էլ շատ հետաքրքիր էին, բայց ես խնդիրների լուծելը ամենահետաքրքիրն էր ու հավեսն էր։ Դե բոլորն էլ շատ լավն էին, ամեն ինչը։ Դե ես էլ երեխեքի նման սովորեցի ալգորիթմը, պարզը, բարդը, բաղադրյալը եւ կամը դրանց տարբերությունը եւ խնդիրներ լուծելը շատ հավես էր։ Լավ, Արշակ, եւ վերջը։ Արշակ, ես լսում, Արշակ։ Ոնց որ չի լսում, կհանդիպենք վաղը, էլի նույն ժամին, կփորձենք խնդիրները, եթե չենք ստանա, մենք կարող ենք այդ ընթացքում քննարկել եւ քառանջ թիվը եւ 3 թվերից մեծագույնը կամ փոքրագույնը, որը կցանկանաք օգտագործելով բաղադրյալ պայմանը։ Լավ։ Իսկ համով ավարտում ենք, ստեյսյուն։